Արդյոք տանջված Արցախցուն հետաքրքրում է, թե ով կլինի թեմի առաջնորդը։ Ոզում խոսիմ Ղարաբաղցունը հետ եւ ոզում հասկանամ ինչ հա ձեր մեջ կատարվում։ Ես զարմացած ունի ուղակի, այդ լոխ մոռացալը քա Ղարաբաղը։ Որևէ մեկիդ հետաքրքիր չի Ղարաբաղի վերադարձի հարցը, որևէ մեկը հետաքրքրում չի ընդհանրապես նրանով ինչ ճակատագրին արժանանում է եկեղեցիներն ու սրբավայրերը Արցախում։ Եթե հա, ապա տրամաբանական հարց առաջան, դուք որթան է սրբազանի արքունց քանդուժում։ Նույնիսկ մտնում Facebook-ին հայտարարությունը ստամլոխտակի մտնում են, անիծում են այդ մարդին, կիրում են։ Բայց երբ որ ասում եք հավաքվիկ այդ մարդուց բացատրություն պահանջինք, հստակ բացատրություն, ինչ հետի այդ գործողությանը դիմալ։ Խեյատի անում, խեյա մեր ցավը ու մեր նկատմամբ ցուցաբերված անարդարությունը անտեսում, լոսուս քանում։ Արա դուք գնացեք մտեք արցախցիների տունը, տեսեք ինչ է կատարում, այդ մարդիկ 3-4 տեղ են աշխատում, որ իրենց ընտանիքը պահեն։ Ասենք ամեն օր այդ տրանսպորտի բանի գումարի համար են բանանում։ Դուք ընկել եք Արցախի թեմի առաջնորդի Արցախից խոսում է մարդ, որը որ Շահրամանյան Սամվել վիճվածքը, որը որ պետություն է լուծարել։ Այլ մարդ ուղիղ եթերում գնացել է, ադրբեջանցիների մոտ տեսակ վերանգած, ստորագրեց պետությունը լուծարեց։ Սրան ես հիմա ինքը իրան սարքեց վիճվածք մի վարքյանում։ Ես հիմա սրան ինչ ասեմ Արտուր։